մարդկանց գլխներում չի տեղավորվում, որ կարելի է այսպես բացահայտ ու լկտի կերպով թշնամու շահը տանող իշխանություն լինի, որը կառավարում է մեր երկիրը։ Դա իրենք էլ գիտեն։ Գիտեն իրենց ոնց են վերաբերում ու գուցե դրանից էլ նյարդային են։ Ախր բան էլ չունեն ասելու։ Հենց իրենց արածներից խոսում ես, գնում են դեպի Քոչյանի միլիարդներ, հին մաշված պլաստինկան։ Պատգամավոր Արծվիկ Մինասյանն ասում է, բա ո՞ւր է այդ 4 միլիարդը, մեռակ կրկնելով։ Պատասխանում են, թե դա Սերժ Սարգսյանի ժամանակ էր տարածվում, նրա փեսայի լրատվամիջոցներով։ Դեմ չեմ, բայց դուք էիք տարածում, շատ ակտիվ ու մասնավորապես Նիկոլ Փաշինյանը։ Լևոն Քոչյանը շատ տեղին է ասում, որ ստի դոզա եք տարածել, մեր 34 տարվա անկախ պատմության մեջ ոչ մեկի, ոչ մի ընտանիքի նկատմամբ այդքան սուտ ու այդքան ատելություն չեք տարածել, ինչքան Քոչարյան ընտանիքի։ Ինչ սարքվել է իր օրոք, ասել են իրենն է։ Ով ինչի սեփականատեր եղել է, ասել են Քոչարյանինն է։ Ով ինչ անցանք արել է իր օրոք, դրանից հետո, տո հիմա էլ, ասել են Քոչարյանի մատը խառն է։ Ինձ թվում է, այս երևույթը հոգեբանները պետք է բնորոշեն ոնց է կոչվում։ Սա քոչարյանաֆոբիա պլյուս կախվածություն է։